Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Հայաստան Պետության և Վրաստանի միջև սահմանակցման հարցը, մարդու իրավունքներու խորհուրդը 40-րդ նստաշրջան, Կաշատաղի շրջանի նախադեպի հիմնել շուրջ 200 հեկտար ներնենի ԱԿ-ի թողարկության վեր, ռուսական ռազմադիեզերական ուժերը հարված էր Իդլիբին, եվրոպական խորհրդարանը փանացեւ ընդունելը Թուրքիո հետ անդամակցության փանակցությունները դադարեցնելու մասին։ Կմեկնարկեն Դիարբեկիրի Սուրբ Տիրագոս հայկական եկեղեցի վերակազմման աշխատանքները։ Times Square Chronicles-ը հայրութեմ իրակործված ցեղասպանությունը ներառել է պատմության 4 ամենասարսափելի ցեղասպանությունների շարքին։ Հայաստան Պետության և Վրաստանի միջև սահմանակցումը ենթակա է Սևրի խաղաղության թաշնակերի 92-րդ հոդվածին, որ վավերացված է Արևմտյան Հայաստանի Հանրապետության կողմէ 24 հունիս 2016 թվականին։ Նման հիմնախնդիրներ ուղղակիորեն կապված են Հայաստանի ամբողջական քերակույն շահերուն հետ, որոնց ճակատագիրը որոշելու պատասխանատվությունը իրավականորեն և միակողմանիորեն գրելու կարգավիճակը չի վայելել ներկա Արևելյան Հայաստանի Հանրապետությունը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջարկը ասկային պետական քերակույն շտաբի ստեղծման մասին մինչ օրս կմնա անպատասխան։ Հետևաբար Հայաստանի Հանրապետությունը նախքան Վրաստանի հետ որևէ սահմանակցման գործընթացի մեջ մտնելը պետք է հստակորեն հայտարարել, որ ան այդ գործը կկատարե միայն Արևելյան Հայաստանի կողմէ և ոչ թե 19 հունվար 1920-ին Արևմտյան Հայաստանի տարածքներուն վրա միջազգային ճանաչումը ստացած ողջ Հայաստան պետության։ Կարնիկ Սարգսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ։ 2007 թվականի դեկտեմբեր 14-ի 6.36 փանացևով մարդու իրավունքներու խորհուրդը հաստատած է բնիկներու իրավունքներու մասին փորձակետներու մեխանիզմը, որ լիազորություն չունի հաստատելու համար մարդկանց իրավունքներու ոտնահարումը։ Այդ պատճառով թուփաժ ամառուն մարդու իրավունքներու խորհուրդեն կբահանչէ վերանայել մեխանիզմի լիազորությունը, առաջին՝ կարևորելով բնիկ ժողովուրդներու իրավունքներու և ազատություններու լուրջ խախտումները, երկրորդ՝ փոխագերբելով 2007 թվականի հռչակագիրը գիրարելու արձանագրությունը, անոր գցելով բարդավորեցնող գործիքը, երեք՝ սահմանել բնիկ ժողովուրդներու իրավունքներու և ազատություններու պաշտպանության մեխանիզմի լիազորությունը ու իրավասությունները, ինչը կվերաբերի Արևմտյան Հայաստանի հայրու իրավունքներուն, որոնք ցեղասպանության ենթարկվել է յետ կմնացածները մեծամասնությամբ Գաբրի Աքսորի մեջ, շարունակելով պայքարել իր քովության իրավունքին համար։ Արևմտյան Հայաստանի հայերը առաջին փնիկ ժողովուրդն են, որոնք 1920 թվականին հստացել են իրենց պետության ճանաչումը թաշնագիցներու քերակույն խորհրդին կողմէ։ Այնուամենայնիվ ճանաչված Արևմտյան Հայաստանի պետությունը մագի անդամ չէ, որովհետև գտնվի թուրքը կողմէ բռնակրավ մանդակ։ Մենք արդեն նշեցինք Խաղաղության համաժողովի 100-ամյակը, որ հաջորդեց նոյեմբերի 11-ի զինաթաթարին, ինչը հանգեցուց առաջին միջազգային խաղաղության պայմանագրի վավերացման, մասնավորապես Ասկերու լիգայի ստեղծումն ուղղված Վերսայլի պայմանագրին։ Այս պատմական պայմանագիրը Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդին տվավ իր հողային տարածքային, բնապաշարային և ինքնության իրավունքները։ Մենք սույն պայմանագրի իրագործման համար գոչ կնենք պետություններու քաղաքական կամքին անոր վավերացում են 100 տարի անց, գրգին շնորհակալությունս կհայտնեմ Լիդիա Մարգոսյան։ Արցախի Հանրապետության քաղաքատնտեսության նախարարության փուսափուզության համալիրի զարգացման ծրագրի շրջանակները ներս Կաշատաղի շրջանին այս տարի գնահատեսվի հիմնել շուրջ 200 հեկտար ներնենի ԱԿ-ի։ Այսօր մասին ասել է Կաշատաղի շրջավարչագազմի աշխատագազմի քաղաքավարչության պետ Լևոն Սիմոնյանը։ Ան նշել է, որ Արցախի Հանրապետության քաղաքատնտեսության նախարարությունը ԱԿ-գործության զարգացման նպատակով հայտ ներկայացուցած է հող օգտագործողներուն անհատույց պիտի դրամատրեն նորի դնիկներ։ Կաշատաղի շրջանի աշխարհագրական թիրքը նպաստավորել ներնենի ԱԿ-ներում մշակման պսվաղվելու համար։ ԱԿ-ի հիմնադրելու համար նախատեսված դարածքները պետք է ապահովված լինեն ոռոգման շուրով և նախապատրաստված ծառադունքներով։ Ձրակիրեն գոգտվին այն հող օգտագործողները, ովքեր նվազագույնը ունին 1 հեկտար տարածք։ Քյու նախարարությունը 1 հեկտարի համար կդրամատրեւ 625 նորի դնգի։ Ներկայիս շրջանի հարավային թևին ընթանան տարածքներու հերկման, դնիկներու համար անհրաժեշտ փոսերու փորման աշխատանքները, ավել ցուցած է Սիմոնյանը, ավելցնելով, որ շրջանի բնակչությունը մեծ սպասելիքներ ունի փուսափուզության համալիրի զարգացման ծրագրի շրջանակները ներս իրականացված աշխատանքներեն։ Անոր խոսքով 3-4 տարի հետո կաշատաղցիները կնախատեսեն իրենց փերք շուկահանել։ Ռուսական ռազմադիեզերական ուժերը օթանավային հարվածներ հասցուցել են Իդլիբի արևմտյան արվարձաններուն։ Հիմնական թիրախը եղել է Թահրիրը շեմ խմբավորման թակստոցներն ու զինամթերքի բահեսները։ Ընդհանուր առմամբ արձակվել է 10 հրթիռ։
Ըստ Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարության տվյալներուն ԱԱՊ-իչները գծրակրեին դրոններով հարձակում կործելու ՀՄԵ-ի ռուսական ռազմականին վրա եւ այս քայլով ռուսական կողմը վիճեցուց ԱԱՊ-իչներուն ծրակիրը։ Եվրոխորհրդարանը Թուրքիո հետ բանակցություններ ու թատրեցման մասին փանացև ընդուներ է։ Որոշման կողմը վիարկել է 370 բաթկամավոր, թեմ 109, ծերմբա 143։ Բաթկամավոր քեթի բիրի կողմը ներկայացված օրինակիցին մեջ կնշվի, որ Թուրքիո մեջ մարդու իրավունքներու գոբիտ խախտման դեպքեր գարցանակրվին։ Զեկույցով նաև կնշվի, որ Թուրքիան դարիներ շարունակ կհերանա քաղաքական ու ժողովրդավարական արժեքներեն։ Եվրոխորհրդարանը լրջորեն մտահոգված է Թուրքիո մեջ մարդու իրավունքներու օրենքի քերակայության, լրատվամիջոցներու ազատության, գաշարքի թեմ պայքարի վիճակով, ինչպես նաև հզոր նախագահական համակարգով։ Մարդու իրավունքներու կոպիտ խախտումներու օրենքի քերակայությամբ սկսմունքի խախտման Թուրքիո փանդերը ներս ամենաշատ լրակրողներ Էլալուն հետ միասին վերջերս տեղի ունեցած սահմանադրական փոփոխությունները ավելի ամրապնդեր են Էրդողանի մենադիրությունը, նշել է բաթկամավորը։ Ի պատասխան, ընդունված որոշման արդարություն եւ զարգացում գուսակցության խոսնակ Օմեր Չելիքը ընդունված որոշումը անհիմն եւ անարժեք համարել է։ Դիարբեկիր նահանգի մեջ գտնվող Սուրբ Կիրագոս եւ Դեղի Կաթոլիկ եկեղեցիները գվերագանքնվին։ Ֆինանսավորումը կկատարվի շրջակա միջավայրի եւ քաղաքաշինության նախարարության կողմէ։ Վերագանքնման աշխատանքներուն համար հատկացվեր է 15 միլիոն թրքական լիրա, որ կվերահսկվի pedagan հիմնադրամներու գլխավոր դնորեններու կողմէ։ Սուրբ Կիրագոս եկեղեցին կառուցվեր 1376 թվականին եւ անգահամարվի միջին արևելքի ամենամեծ հայկական եկեղեցին։ 2012 թվականի նոյեմբերին 32 դարվա ընդմիջումեն յետք այստեղ կատարվեցավ վերանորոգման հաջորդած առաջին եկեղեցական արարողությունը։ Նույն օրը հոնդեղի ունեցավ նաեւ առաջին բսակաթրությունը։ Սուրբ Կիրագոս եկեղեցի վերանորոգման աշխատանքները իրագործվեցան Բոլսոհայոց Բադրիարքարանի ֆինանսական աջակցությամբ։ Աշխատանքներուն աջակցություն ցուցաբերել է նաև Դիարբեկիրի քաղաքապետարանը։ 2015 թվականին Դիարբեկիրի մեջ թուրք-քրդական փախումներուն պատճառով դեղի եկեղեցիները լուրջ վնաս կրել են։ American Times Square Chronicles բարբերական անդրադարձերը մարդկության պատմության 4 ամենասարսափելի ցեղասպանություններուն, որոնց չարքին ներառել է նաև 1915 թվականի Արեմադյան Հայաստանի հայրուն թեմ իրագործված ցեղասպանությունը։ Հոդվածի հայրուն թեմ իրագործված ցեղասպանության վերաբերյալ մասին մեջ Times Square Chronicles-ը գրել է, որ 1.5 միլիոն մարդու կյանք խլած ցեղասպանությունը պաշտոնապես կհամարվի մարդկության պատմության առաջին ժամանակակից ցեղասպանությունը։ Այս սարսափին հետևանքով զոհերուն թիվը գրնար ավելի քիչ է լալ, սակայն այդ 1.5 միլիոնը հայկական բնակչության 50%-ը կգազմեր։ Զանգվածային բնաշնչման սկզբնական թիրախն առողջ տղամարդիկ էին, ինչի հետևանքով քրեթե անհնար դարձավ վերականգնել բնակչությունը։ Թուրքիան առ այսօր գհրաժարի այդ հանցանքները, որպես ցեղասպանություն ճանչնալ է գքրի աղբյուրը։ Ընդհանուր առմամբ Times Square Chronicles-ի առանձնացուցած 4 ամենասարսափելի ցեղասպանություններուն շարքին է հրյաներու հոլոկոստը, Ուկրաինա, Կուբան եւ Ղազախստանի տարածքին դեղի ունեցած ցովամահությունը, Կամպոջիայի ժողովրդի ցեղասպանությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Թոմաս Պողոսյանի կատարմամբ Ախին հայրենիքից ջուրը։ Տեսարարական ամբողջական դարբերակը ներկայացված Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական գայքեր են։ Մնացեք խաղաղությամբ։